Լուսավոր Հայաստան կուսակցություն Դավիթ Խաժակյան։ Երևանի սիրելի բնակիչներ, ես Դավիթ Խաժակյանն եմ, ավականում անդամ, ծնվել եւ մեծացել եմ Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանում։ Գերազանցությամբ ավարտել եմ բակալավրիատը, մագիստրատուրան, այնուհետև ստացել տեխնիկական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան, մասնագիտությամբ ճարտարագետ եմ։ Աշխատում եմ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում որպես որակի ապահովման թիմի ղեկավար առաջատար մասնագետ։ 2017 թվականից Երևանի ավականու անդամ եմ, խմբակցության ղեկավար, արդեն 4 տարի է հանդիսանում եմ Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի հայաստանյան պատվիրակ։ Կուտակելով տարիների գիտելիք եւ փորձառություն քաղաքային տնտեսության կառավարման մասին, այս ընտրություններում առաջադրվել եմ քաղաքապետի թեկնածու եվրոպական քաղաքներին հարիր մայրաքաղաք ձևավորելու նպատակով։ Մենք ներկայացված ենք թիվ 11 քվեաթերթիկում եւ հայցում ենք ձեր աջակցությունը։